Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, տիկին գլխավոր դատախազ, քննարկում ենք գլխավոր դատախազության զեկույցը 2023 թվականի և մի քանի հարց կա, որոնց ուզում եմ անդրադառնալ տիկին Վարդապետյան, ձեր մեկնաբանությունները, դիտարկումները, գուցե արձագանքներն ու պատասխանները տակ, որովհետև շարունակում ենք խնդիրներ ունենալ, իհարկե ես հասկանում եմ, որ այս խնդիրների ամբողջ բեռը ձեր գլխավոր դատախազ լինելու ընթացքում չի ձևավորվել, բայց փաստն այն է, որ լուծումների ընթացքը ձեր կառավարության ներքո է լինելու, ձեր գլխավորությամբ է լինելու։ Կալանքների թվի մասին շատ խոսվեց տիկին գլխավոր դատախազ, ես հանձնաժողովի նիստը նայել եմ, դուք առանձին դեպքերի և դրվագների վերաբերյալ ասում եք, որ մեկնաբանում եք, թե ինչու այս կամ այն առանձին անձը կալանավորված է։ Ես իհարկե պարոն Խաչատրյան այնպես չեմ պնդի, թե անմեղ մարդիկ են կալանավորված, բայց առնվազն այդ պահին անմեղության կանխավարկածով պաշտպանված մարդիկ են, ովքեր գտնվում են կալանքի ներքո, և նրանց թիվը ավելի շատ է, քան դատավճիռ ունեցող, մեղավորության վերաբերյալ դատավճիռ ունեցող մարդկանց թիվը։ Առանձին դեպքերում մենք կարող ենք բացատրել դա, չգիտեմ, կամ դուք կարող եք բացատրել, ես գուցե չէ, բայց վիճակագրությունը անոմալիայի մասին է խոսում։ Ուրեմն պետք է հասկանանք, թե ինչու է այս վիճակագրությունը առաջացել, ինչու է այս իրավիճակը Հայաստանում, երբ որ ասենք ձերբակալվածների մեջ նրանք, ովքեր դատավճիռ ունեն, կարող է 90-ականներից ի վեր բանտերում են, բայց չգիտեմ, վերջին քանի տարում կարող են մարդկանց գործերը քննվել, օրինակ 3-4, այսինքն 3-4 տարում ավելի շատ հանցագործություն է կատարվել, քան 30 տարում։ Այս վիճակագրություն պետք է ինչ-որ կերպ մեկնաբանել, որովհետև սա նորմալ չէ։ Եվ դրանց անմիջապես հետո պատժի անխուսափելիության հարցին եմ ուզում անդրադառնալ, որ կալանքները ձգձգվում են անվերջ և ի վերջո երբեմն պատահում են նաև այնպես, որ դատախազությունը չի կարողանում մեղքը ապացուցել կամ գործերը լավ կառուցված չեն լինում։ Դրա մասին խոսում ենք ոչ միայն մենք, այլ նաև միջազգային զեկույցները, և ամենացություն օրինակները անցյալ տարվա ընթացքում եղել են երկու նախկին նախագահների դեպքերը, Սերժ Սարգսյան և Ռոբերտ Քոչարյանի դեպքերը, և որ երկուսն էլ ի վերջո երկուսի գործերն էլ հանգուցալուծվել են կամ կարճելով, կամ վաղեմության ժամկետի հիմքով կարճելով, և սա խոսում է, սա հուշում է մարդկանց այն մասին, որ իրենք պետք է հնարավորինս շատ ազդեցության լծակներ, կապեր, գումարներ ձեռք բերեն, եթե ուզում են խուսափել պատասխանատվությունը։ Մարդիկ նայում են այդ իրավիճակին և ասում են, ինչի կարելի էր, և եթե ամենաաղ մկահարույց գործերով դատախազություն չի կարողան մեղքը ապացուցել, պարզ է, որ մնացած քաղաքացիները նույնպես տարակուսանքի մեջ են լինում, իսկ դատախազություն չափազանց կարևոր ինստիտուտ է հանրապետության համար, որովհետև օրենքի կարգը պահպանող, պետության կարգը պահպանողն է ստեղության, հա, սանկցիաների ենթարկողը, եթե տեղի են ունեցել խնդիրներ և հակառակը։ Ինձ համար դատախազության գործառույթը մոտավորապես բանակի գործառույթի չափ կարևոր է, և սա է պատճառը, որ մենք այս դահլիճում ինչքան էլ չնաշխարի օրենքներ ընդունենք, արգելենք ինչ-որ բաներ անել կամ սանկցիաներ մտածենք դրանց մասին, ինչպես պարոն Նազարյանն է ասում ատելության խոսքի վերաբերյալ օրինակ, եթե չկարողանան ինստիտուտները սպասարկել այդ օրենքները, դրանից երկրի վիճակը ավելի լավը չի դառնա, և ինստիտուտները շատ ավելի կարևոր են դառնում այս դեպքում, քան քաղաքական կամքը և օրենքը, այսինքն դժվար շատ ավելի կարևոր լինեն, բայց այս պահին ավելի մեծ կարևորություն են ձեռք բերել։ Վատ վերաբերմունքի ու խոշտանգումների հարցը, գիտեք, որ սա շարունակվում է խնդիր, որպես արձանագրվել, նախորդ տարվա ընթացքում ոստիկանների վատ վերաբերմունքի, ոստիկանական բաժիններում վատ վերաբերմունքի ահազանգերը աճել են 54%-ով։ Ես չեմ պնդում, որ բոլոր դեպքերում իհարկե վատ վերաբերմունք է եղել, բայց եթե հիշենք անցած տարին, առնվազն երկու դեպքով մենք ունենք իրավապահների հսկողության ներքո գտնվող երկու մարդկանց մահեր,
որոնք որպես ինքնասպանություն են որակվել, հանգամանքները կպարտվեն, ես չեմ ուզում դատավճիռներով խոսեմ հա դրանց մասին, բայց այն որ երկար ժամանակ այդպիսի բան չեր եղել եւ անցած տարի կրկնվող դեպք եղավ, նույնպես մտահոգիչ է եւ կարող է այս համադրվող ինֆորմացիաների հետ ցուցիչ լինել եւ մտահոգության առիթ լինել։ Ես կուզեի նաև Սաշիկ Սուլթանյանի գործի մասին խոսել։ Իհարկե շատ վատ է, որ Սաշիկ Սուլթանյանը Հայաստանում չէ եւ չի շարունակում ներկա գտնվել իր դատավճիռի իր գործին, բայց Տիկին Վարդապետյան, ես գիտեմ, որ այս դեպքը ինչ որ մեկի հաղորդման հիման վրա է հարուցվել, ինչ որ մեկը ասել է, որ երբ Սաշիկ Սուլթանյանը ասում է, որ եզդիների նկատմամբ խտրականություն կա Հայաստանում, նա ազգամիչյան թշնամանք է տարածում։ Ես նույնպես կարծում եմ, որ եզդիների նկատմամբ խտրականություն կա, խտրական իրավիճակներ կան Հայաստանում մի շարք հարցերում, եւ ես կա Պարոն Նազարյան, երբ որ հայը Հայաստանում ասում է եզդիների նկատմամբ խտրականություն չկա, դա նույնն է, որ ոնց որ տղամարդը ասի կանանց նկատմամբ խտրականություն չկա։ Դուք երբ եք եզդի եղել, որ գիտեք, կա թե չկա։ Լրություն դա։ Պարոն Նազարյան, եզդիական համայնքներում առողջապահական ծառայությունները պակաս հասանելի են, քան հայկական համայնքներում։ Կա թե չկա։ Ինչա այդպես եղել։ Գիտեք, հիմա մի հատ դատական գործ կա սորական համայնքի հետ կապված, Հայաստանի հայկական ինչ-որ այլ կառույցի հետ, եւ ասորական համայնքից ինձ անթակ ազդակներ են գալիս, որ խտրական վերաբերմունք կա այդ գործի մեջ։ Եթե հիմա վաղը Տիկին Միրզոևան կամ Տիկին Գասպարյան վեր կենա ու ասի, որ ասորիների նկատմամբ խտրականություն կա, գալու ենք անձեռն մխելիություն ձերկենք, դատենք։ Ես կարծում եմ այն մարդը, ով որ կարծում է, որ այդպիսի արտահայտություն անելը ներողություն, այդպես է արտահայտություն անել, ազգամիչյան թշնամանք հրահրել, մի հատ պետք է ուշադիր լինել, թե ինքը ինչա տարածում։ Իմ կարծիքով դա ավելի շատ ֆաշիստական միտք է, որ երբ որ փոքրամասնություն խոսում է իր խնդիրներից, դա ազգամիչյան թշնամանք հրահրել է։ Անցնենք առաջ։ Ատելության հիմքով բռնությունների բռնության կոչի քրեականացումից հետո Տիկին Վարդապետյան, թեև ատելության հիմքը կարող է լինել էթնիկ պատկանելությունը, բնակության վայրը, սերը, միգրացիոն, ուրեմն փախստական լինելը կամ միգրանտ լինելը, չգիտեմ, կրոնական հիմքը, սերական կողմնորոշումը, բայց մեր բոլոր գործերը այս հիմքով եղել են քաղաքական հայացքներով, պայմանավորված խտրականության վերաբերյալ։ Սա մտահոգիչ է, սա նշանակում է, որ միայն քաղաքական ուրեմն աղմուկ առաջացնող գործերի նկատմամբ են սրանք լինում, ընդ որում դրանց մեծ մասը ես վստահ եմ, դուք գիտեք, մեծամասնության նկատմամբ խտրականության հիմքով բռնության կոչերի վերաբերյալ են, թեև կան նաև այլ քաղաքական հայացքներ ունեցողների նկատմամբ։ Եվ երբ որ պարոն Նազարյանը այստեղից ասում է ատելության խոսքն էլ քրեականացնենք, ես միշտ կողմնակից եմ եղել, բայց ես վախենում եմ իրականում դրա իմպլեմենտացիայից, որովհետև ատելության խոսքը փոքրամասնություններին պաշտպանելու համար է։ Ատելության խոսքի քրեականացումը խտրականությունից փոքրամասնություններին, էթնիկ փոքրամասնություններին, կրոնական փոքրամասնություններին, խոցելի խմբերին պաշտպանելու համար է, հաշմանդամություն ունեցող անձան։ Բայց երբ որ մենք այսպես շուռ ենք տալիս, պարոն Նազարյան, ոնց որ դուք եք շուռ տալիս այս խոսակցությունը, դա ստացվում է, որ ատելության խոսքը գալու է ուժեղներին, ատելության խոսքի քրեականացումը գալու է ուժեղներին պաշտպանելու համար, հայերին եզդիներից պաշտպանելու համար։ Այնքան Հայաստան եզդին ինչ կարա անի հայերի նկատմամբ, որ հայերը պաշտպանվելու կարիք ունենան։ Մի քանի տասնյակ հազարանոց համայնք են, ես չգիտեմ ինչ ենք մենք այդպես վերաբերվում։ Մի խնդիր էլ կա Տիկին Վարդապետյան, եթե կարող եք անդրադառնալ, շնորհակալ կլինեմ, այս վերջերս ահազանգեր են լինում մարդկանց, վերջին տարվա ընթացքում են դրանք կրկնվում, որոնց վերաբերյալ նույնպես պնդումանել չեմ կարող, մարդկանց վկայի կարգավիճակով հրավիրելու հարցակնության և կարգավիճակը հնդացս փոխելու վերաբերյալ։ Ես կուզեի այս ահազանգերի մասին հետևից նույնպես գնալ և մի բան էլ էլի անմեղության կանխավարկածի մասին կուզեմ ասել, երբ որ մարդկանց
դերևս դատավճիրը չկայացած իրենց անունները դեմքերը հրապարակում են կամ տեսարաններ են ցույց տալիս, ինչպես են բերման ենթարկում, սա խաթարում է անմեղության կանխավարկածը եւ հաճախ դերևս դատավճիր չունեցող մարդկանց մասին խոսում ենք որպես մեղավորների, նկատի ունեմ քաղաքական գնահատականը, նկատի ունեմ ընդհանուր մեդիա վերաբերմունքը, սրան նույնպես ուշադրություն պետք է դարձնել, շնորհակալություն։